ես շփվելով, ես տեսնելով, ես մտնելով այդ խոսքի դաշտի մեջ, ես տեսել եմ, որ կա պղծված մթնոլորտ, կա խաղեր տվող ներկայացուցիչներ, այ ես իրենց եմ ասում, այդ խաղեր տվողներին ես վաղվա օրը դուք փորձեք Արցախի պետական ինստիտուտը չկարողացաք պահպանելը, ես ձեր գլխին տեսուն շանս ատակ եմ անելու։ Այսօր որ ես միշտ խոսում եմ, ասում եք արցախցիները էս մեկ, չէ, սիրելի ժողովուրդ, մենք մեր արցախցիներին էլ ենք, որ գալիս է պահը, աշկներին հանում ենք, որովհետև այն պատասխանատվությունը, որ իրենք պիտի կրեն, այն պատասխանատվությունը, որ իրենք վերցրել են, որ պիտի կրեին, այսօր եկել է այդ ժամանակը, որ պիտի ընտրեն ազգային ժողովին նախագահ։ Խնդիր կա, ընտրելապետ պիտի ընտրեն։ Արցախի հանրապետության նախագահ ընտրել կա, պիտի ընտրեն։ Կամ էլ նորից եմ ասում, հրապարակային դուրս պիտի գան, ասեն ես էսինչ էսինչյանը չեմ համարձակում, վախում եմ, կամ էլ որ այս խնդիրների հետ կապված ես այս դրսևորումը չեմ կարող ցուցադրեմ։